А куда ты пошел? Отсюда так отсюда. Не попадет. Ռուսական ֆիլմերի շաբաթը Հայաստանում սկսվեց ռեժիսոր Անտոն Մեկերդիչևի «Դեպի վեր» լիամետրաժ ֆիլմով։ Այն պատմում է խորհրդային միության բասկետբոլի հավաքականի և մասնավորապես 1972 թվականի օլիմպիական խաղերում նրա հաղթանակի մասին։ Ռուս պրոդյուսերներ, ռեժիսորներ ու դերասաններ ժամանել էին Հայաստան, իրենց նոր ֆիլմերը հայ կինոսերներին ներկայացնելու։ Մանկության տարիներին պատահաբար հայտնվելով բալետային ներկայացման կուլիսներում ես տեսա այդ աշխարհը։ Դա այնպես տպավորվեց իմ մեջ, որ մտածում էի այդ մասին ֆիլմ նկարելը շատ հետաքրքիր կլինի։ Կարծում էի ժամանակի ընթացքում կմարի այդ ցանկությունը, բայց այդպես չեղավ։ Գտնվեցին մարդիկ, որոնք սցենար գրեցին, հետո մարդիկ, որոնք սկսեցին գումար տալ, և այդ ժամանակ, եթե նույնիսկ չուզենայի ֆիլմ նկարել, արդեն ուշ էր։ Վալերի Տոդորովսկին Հայաստան բերած իր մեծը ֆիլմի մասին է պատմում։ 2017 թվականի նկարահանված ֆիլմի գլխավոր հերոսուհին Յուլիան երազում է բալետի պարուհի դառնալ։ Երազանքի իրականացման համար շատ դժվարությունների միջով է ստիպված անցնել։ Տոդորովսկու մեծը Կարեն Շահնազարովի Աննա Կարենինա Վրոնսկու պատմությունը, Բորիս Խլեբնիկովի Առիթմիան և ևս 9 գեղարվեստական ֆիլմեր ռուսական ֆիլմերի շաբաթվա ընթացքում ցուցադրվեցին Երևանում և Գյումրիում։ Ռուսական ֆիլմերի շաբաթ Հայաստանում միջոցառումն արդեն երկրորդ անգամ է իրականացվում։ Այն անցկացվում է Հայաստանի և Ռուսաստանի մշակույթի նախարարությունների, Հայաստանում Ռուսաստանի դեսպանության, Երևանում Ռուսաստանի գիտության և մշակույթի կենտրոնի աջակցությամբ։ Վիբրում զանիմայցը նաշի պրոֆեսիոնալը։ Ֆիլմերը պրոֆեսիոնալ մարդիկ են ընտրում, դրանք այն ֆիլմերն են, որոնցով մենք հպարտանում ենք, որոնք նոր են և որոնք հիմա կինովարձույթում են։ Կարծում եմ, Հայաստանում ռուսական ֆիլմերի ցուցադրությունը ևս մեկ քայլ է էլ ավելի լավացնելու մեր երկու ժողովրդների առանց այն էլ լավ բարեկամական հարաբերությունները։ На пути улучшения наших и так очень хороших дружественных отношений между нашими народами. Ընդհանրապես ֆիլմերի շաբաթ ձևաչափը շատ օգտակար է որևէ երկրի, որևէ ազգի մշակույթ ներկայացնելու տեսանկյունից, որովհետև ֆիլմը կինոն առհասարակ արվեստի ուղղություն որպես արտահայտչամիջոց ամենաունիվերսալներից մեկն է, և ռուսական արվեստի այս օրինակ ներկայացումը շատ կարևոր է մեզ համար, երկու ժողովուրդների մշակույթների երկխոսության, միմյանց հասկանալու, առօրյա կյանքը պատկերացնելու։ Պրոդյուսերների կարծիքով սա ոչ միայն ռուսական կինոյի նոր միտումներին ծանոթանալու և փորձի փոխանակման հարթակ է, այլև նոր կապերի ձևավորման և համատեղ նախագծերի իրականացման լավ հնարավորություն։ У армянского кинематографа достаточно хорошие перспективы. Հայկական կինեմատոգրաֆիան զարգացման լավ հեռանկարներ ունի, էլ չեմ խոսում անցյալի հիանալի ֆիլմերի մասին։ Այստեղ գլուխ գործոցներ են ստեղծվել և հայ ֆիլմի, և անհատ կինո ռեժիսորների կողմից։ Կտորմը երկինք, տղամարդիկ, բարև ես եմ, այս ամենը մեր ընդհանուր ոսկե ֆոնդն է։ Հուսով եմ, ռուսական ֆիլմերի շաբաթը, Ոսկե ծիրանը և այլ փառատոներ ևս կնպաստեն հետագա առաջընթացին։ Ռուսական ֆիլմերի շաբաթ Հայաստանում փառատոնի կազմակերպիչները հույս ունեն, որ այն կդառնա ամենամյա և տարեց տարի կնլայնվի հայ-ռուսական մշակութային համագործակցության շրջանակը։ Սիրանուշ Հայրապետյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։